Յուրի Քարությունյանի 19 ու 20 տարեկան թոռներն ու նրանց ընկերները նախորդին սնվել են հանրային սննդի կետում, ինչից որոշ ժամանակ անց վատ են զգացել։ Գեղարքունիքի մարզի Մարտունի քաղաքից Երևան եկած երկու տղաները վերադարձի ճանապարհին են հասկացել, որ ինչ-որ բան այն չէ։ Հետ են դարձել եկե Մարտունի վադացել են ճանապարհին։ Իսկ սրանք մնացել են տանը, ստեղ մնում են վարձով եւ այդտեղ վադացել են սկորի Կոնչել են, եկել են, բերել են, պարկեցրել են, մենք էլ նոր եկել ենք։ Յուրի Քարությունյանի թոռներն այս պահին Նորք ինֆեկցիոն կլինիկական հիվանդանոցում են, իսկ նրանց երկու ընկերները Մարտունու բժշկական կենտրոնում։ Դեռ առավոտյան սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը հայտնեց, որ աղիքային ինֆեկցիա նախնական ախտորոշմամբ ինֆեկցիոն ազգային կենտրոնը ընդունվել ընդհանուր 15 քաղաքացի։ Նորք ինֆեկցիոն կլինիկական հիվանդանոցի մեծահասակների բաժանմունքի վարիչը նշում է, որ քաղաքացիները հիվանդանոց են դիմել 3 օրվա երկրորդ կեսին։ Հիմնական գանգատներն է եղել է բարձր ջերմություն, սրտխառնոց, փսխումներ, փորացավ եւ լուծ։ Ընդհանուր առմամբ 3 օրվա երկրորդ կեսից եւ գիշերվա ընթացքում հոսպիտալացվել է 15 պացիենտ, բոլորը նույն կլինիկական ախտանշաններով, ախտորոշվել է որպես սուր աղիքային վարակ հարցական, ունեցել են սուր գաստրոէնտերիտի պատկեր։ Հիվանդանոց տեղափոխված քաղաքացիներից 3-ը երեխաներ են, 10 եւ 13 տարեկան, մյուսները մեծահասակներ են, մինչեւ 61 տարեկան։ Բոլորի վիճակը գնահատվել է միջին ծանրության, ստանում են համապատասխան բուժում, կա վիճակներում որոշակի կայունացում, բուժումը շարունակվում է։ Պարզվում է, աղիքային վարակ նախնական ախտորոշմամբ հոսպիտալացված բոլոր քաղաքացիները սնվել են Տաշիր պիցցա հանրային սննդի կետում, 13-ը Երևանի հյուսիսային պողոտայի, իսկ 2-ը Խանջյան փողոցի վրա գտնվող մասնաճյուղում։ Քաղաքացիները սննդային կետում կերել են պիցցաներ, աղցաներ եւ բուրգերներ, բոլոր հավանական սննդատեսակներից, որոնք կարող էին թունավորման պատճառ դառնալ, սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը կատարել է նմուշարում լաբորատոր փորձաքննության համար։ Ներկայումս իրականաց վելա արտադրանքի թե պատրաստի արտադրանքի եւ թե կիսապատրաստվածքների նմուշարումներ տեղափոխվել են լաբորատորիա, արդեն լաբորատոր արձանագրությունը պատասխանները ունենալուց հետո մենք կարող ենք որոշակի եզրահանգման գալ, թե ինչն է եղել պատճառը թունավորման։ Ներկայումս ուսումնասիրվում է բոլոր ապրանքների ուղեկցող փաստաթղթերը, անվտանգության հիմնավորող փաստաթղթերը, կիսապատրաստվածքների պատրաստման պահման պայմանները եւ այս պահին եզրակացություն անելը դեռևս տեղին չի վաղը։ Հանրային սննդի կետի երկու մասնաճյուղերի գործունեությունը կասեցվել է, մյուս մասնաճյուղերում ևս տեսչական մարմինը վերահսկողություն կիրականացնի։ Հանրեաբանական փորձաքննությունները կտևեն շուրջ 1 շաբաթվորից հետո, սակայն հնարավոր է լրացուցիչ փորձաքննության անհրաժեշտություն լինի։ Տաշիր պիցայում պլանային ստուգումներ նախատեսված էին առաջիկայում։ Դանելյանի խոսքով Տաշիր պիցայի տնտեսվարողներն ամեն տարի դիմում են իրենց սննդային կետում վերահսկողություն իրականացնելու համար։ Վերջի վերահսկողությունը ցանցում եղել է հենց այս տարի տարբեր մասնաճյուղերում, իսկ ընդհանուր ցանցը ստուգվել է անցած տարի 2020 թվականին։ Արձանագրվել է որոշակի խախտումներ պահման պայմանների հետ կապված, մակնշումների հետ կապված, խախտումներ, որոնք փոխկապակցված է եղել նաև այլ տնտեսվարող սուբյեկտների հետ, մատակարարների։ Մենք արձանագրել ենք այդ խախտումները եւ տվել ենք հանձնարարականներ ցուցումներ այդ խնդիրները վերացնելու համար։ Մեր նկարահանման պահին հյուսիսային պողոտայում գտնվող Տաշիր պիցցա սննդային կետի դուռը փակերներ սմտնել չհաջողվեց։ Ներսում տեսչական մարմնի աշխատակիցներն էին, տնտեսվարողները ներքև չիչան, տեսչական մարմնից էլ հայտնեցին լրագրողների հարցերին, չեն ուզում պատասխանել։